Ես սովորել եմ կամերայի հակառակ կողմում լինել, ոչ թե նկարվել, ու անգամ բլոգինգը իմ մոտ այդքան էլ չի ստացվում։ Ես всё же կամերայի հակառակ կողմի մասնագետ եմ, բայց այսօր կրկին շատ հավես իրադարձություն ա լինելու։ Ինչ իրադարձություն։ Նայեք։ Բարև ձեզ, ես գտնվում եմ Աբո մարկետում, որպեսզի կարևոր նշում կատարեմ։ Խանութ գնալիս շատ կարևոր մի կանոն կա՝ երբեք մի շտապեք։ Հատկապես, երբ գնում եք կաթնամթերք, թթվասեր կամ կաթնաշոր, անպայման ստուգեք պիտանելիության ժամկետը, ուշադիր կարդացեք տուփի վրայի գրվածքը։ Բարև ձեզ, տոպրակ հարկավո՞ր է։ Ոչ, շնորհակալություն, պլաստիկները վնասակար են, ես ինձ մոտ կտորից պայուսակ ունեմ։ Կա ևս մի կարևոր նշում, մենք աբոներս ուզում ենք բարձրաձայնել, հիմա մեքենան գա ու ասեմ. Բարի գալուստ, որտե՞ղ ենք գնում այսօր։ Երբ նստում ես մեքենա, անպայման կապիր ամրագոտին և աղբը պատուհանից դուրս մի նետիր։ Ցտեսություն։